Սիրելներս ողջույն։ Այսօր պատրաստելու ենք շատ համեղ նախուտեստ, շերտավոր խմորով եւ նրբերշիկով։ Տեսեք, թե ինչքան լավ է ստացվել միևնույն ժամանակ եւ խրխրթանը եւ շատ փափուկ ու համեղ։ Այս թխուկը շատ լավ է ստացում, կարծես փոքրիկ պիցաներ լինեն։ Վստահ եմ, որ ձեր երեխաները շատ կհավանեն։ Շատ հարմար է նաեւ ընդմիջման համար։ Դե ինչ, եկեք ժամանակ չկորցնենք եւ անցնենք պատրաստման գործընթացին։ Ընդամենը 3 բաղադրիչից ստանում ենք անչափ համեղ եւ տարբերվող թխուկ։ Մեզ պետք է նրբերշիկ կամ բժշկական երշիկ։ Անցկացնում ենք հեչի խոշոր անցքերով։ Մեզ պետք է նաև պանիր, ցանկալի է հալվող տեսակի լինի։ Ես նախորդ անցկացրել եմ քերիչով, ավելացնում ենք նրբերշիկի վրա եւ խառնում ենք։ Շերտավոր խմորը բացում ենք գրտնակով։ Այս չափաբաժին ստացվում է 24-ից 26 հատ թխուկ։ Հարգելնեզ, եթե նոր եք միացելի մալիկին կամ դիտում եք առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք, ստեղ մեկ զանգակ կոճակին, որպեսզի բաշ թողնեք իմ հետագա համեղ բաղադրատոմսերը, եւ վերջում չմոռանաք հավանել տեսանյութը, կիսվել ձեր ընկերների հետ, դա ձեզ համար դժվար չէ, իսկ ինձ համար շատ հաճելի եւ կարեւոր է, այն օգնում է ալիքի զարգացմանը եւ տարածմանը։ Ահա պետք է այսպես մեծ բացենք խմորը, լցնում ենք միջուկը, հավասարաչափ տարածում ենք ամբողջ խմորի վրա։ Փաթաթում ենք ռուլետան նման հնարավորինս ձիգ։ Հարգելիները, շատ է տեք ինձ գրում, որ բաղադրատոմսը չեք գտնում։ Ասեմ, որ բաղադրատոմսը գրում եմ և էկրանի վրա, և նկարագրության բաժնում։ Սեղմեք վերնագրի կողքը գրված իշո բառի վրա, կբերի ամբողջ բաղադրատոմսը։ Կտրում ենք մոտավորապես 2-ից 3 սանտիմետր լայնությամբ։ Ռուլետը պետք է այսպես թեքենք հակառակ ուղղությամբ, ձեռքով մի փոքր սեղմում ենք և գրտնակով թեթևակիորեն վրայից այսպես անցնում ենք, արեք այնպես, ինչպես ցույց եմ տալիս հոլովակում։ Ահա տեսեք, թե ինչքան գեղեցիկ է երևում շերտերը։ Դասավորում ենք տապակի մեջ և վրանքսում ենք մեկ ձվի դեղնուց։ Կարող եք նաև վրան այսպես քերած պանիր լցնել մի փոքր, ես մի մասի վրա լցրել եմ, մյուս մասը թողել եմ հենց այդպես։ Դու կարեք այնպես, ինչպես հարմար եք գտնում։ Տեղափոխում ենք նախապես տաքացված ջեռոս, թխելու ենք 220 աստիճան տակ 20-ից 25 րոպե։ Ահա եւ մեր համեղ ու գեղեցիկ թխուկները պատրաստ են, տեսեք ինչքան լավ է ստացվել։ Դե ինչ, ուսով եմ հավանեցիք այսօրվային պատրաստած տեսանյութը, դուք էլ պատրաստեք և գրեք ձեր կարծիքը մեկնաբանության բաժնում։ Այսօր էլ այսքանը, առայժմ։